հրավիրում եմ ձեզ ձեր աստվածաշնչները բանակ Սաղմոս 31, Psalm 31. Պիտի կարդամ առաջին 8 համարները, Սաղմոս 31, 1-ից 8-ը. Ով դեր, ես քեզ եմ հուսացած, թող չամաչեմ հավիտյան, քո արդարությունովը փրկիր ինձ, խոնարհեցրու քո ականջը ինձ մոտ, շուտով փրկիր ինձ, ինձ համար զորավոր վեմ եղիր և ամուր տուն, որ փրկես ինձ, որովհետև դու ես իմ վեմը և բերդը, և քո անունի համար առաջնորդիր ինձ և կառավարիր ինձ, հանիր ինձ որոգայթիցը, որ գաղտուկ լարեցին ինձ համար, որովհետև դու ես իմ զորությունը, քո ձեռքն եմ հանձնում իմ հոգին, դու փրկեցիր ինձ, ով Յահվե ճշմարիտ Աստված. Ատում եմ նրանց, որ ունայն կրքեր են պաշտում, բայց ես տիրոջն եմ հուսացած. Կցնծամ և ուրախ կլինեմ քո ողորմությունովը, որ իմ խեղճությունը տեսար և իմ անձի նեղությունը ճանաչեցիր, և ինձ թշնամու ձեռքը չմատնեցիր, բայց իմ ոտները լայնարձակ տեղ կանգնեցրիր։ Աղոթենք։ Ովդեր, հիմա կանգնել ենք քո խոսքիդ առաջին, մեր եղած վիճակով, դու ճանաչում ես մեզ, դու տեսնում ես մեր սրտի վիճակը, քո աչկերիցը ծածուկ բան չկա, դու մեր բոլոր խորհուրդները, մտածմունքները, վատ կամ լավ, տեսնում ես, իմանում ես, Դավիթի պես ասում ենք, դեռ խոսք չկա մեր բերանի մեջ, որ դու բոլորը չիմանաս, դու ճանաչում ես մեզ, ուստի Տեր, իմանալով մեր կարիքը, աղաչում ենք, որ մեզ խոսես, որ քո խոսքդ մեր սրտերին ազդեցիկ դարձնես, ծառայիդ էլ ուժ կարողություն շնորհիր, որ խոսի այնինչ, որ դու ես ուզում խոսես քո ժողովրդիդ, իբարս քեզ, ամեն։ Անցյալ բաժնում տեսանք, թե այս Սաղմոսը 6 բաժիններից է բաղկացած և առաջին բաժնում տեսանք Դավիթի խնդրանքը, աղերսը, his petition. Իսկ այսօր երկրորդ բաժնի մեջ պիտի սուզվենք, և երկրորդ բաժինը 6-ից 8 համարներում է, որ ցույց է տալիս Դավիթի խանդավառությունը, նախանձախնդրությունը, Աստծո ճշմարտության հանդեպ իր ժրաճան խինդը և կայտառությունը, his passion for God and his word. Դեր կամի հաջորդիվ պիտնայենք 9-13 համարներում Դավիթի ցավը, 14-18 Դավիթի խնդրանքը և 19-22 Դավիթի գովաբանությունը և վերջում Դավիթի կատարած հայտարարությունը։ 6-8 համարները կարելի է 2 մասի բաժանել։ Եվ այսօր այդ պիտի անենք։ Այս 2 բաժիններում Աստծո և աստվածպաշտության նկատմամբ Դավիթի ունեցած երանդը պիտի տեսնենք։ Առաջին կետում նախ կրապաշտության դեմ Դավիթի մերժումն ենք տեսնում, his rejection of idolatry։ Նա ասում է 6-րդ համարի մեջ, ատում եմ նրանց, որ ունայն կրքեր են պաշտում։ Այս նախադասությունը կարդալիս, գոնե հայերենով, կամ անգլերենով էլ նույնն է, ատել բառը շատ սուր է, շատ ուժգին է, շատ խոցելի է հնչում, վիրավորական է հնչում, ատել, to hate, այսօրերիս հաճախ լսում ենք, որ շատ հավատացյալներ այնպես են համոզված և ուղիղ է, թե աստվածաշունչը սովորեցնում է, որ աստված սեր է, և ուղիղ է դա, մենք էլ ենք սովորեցնում, որ աստված սեր է, և ուստի ասում ենք, թե ատելն ու ատելությունը մեղք է, ուրեմն հետևցնում են ոմանք,
որ Աստծուց վերստին ծնունդը ստացած եւ Հիսուսով փրկված հավատացյալը երբևիցե չի կարող ատի։ Պետք է ասել, թե այս ուսուցմունքը ուղիղ չի։ Բաներ կան, որ մենք կարող ենք ատել եւ պիտի ատենք։ Աստվածաշնչում կա թե սիրելու եւ թե ատելու հրամանը։ Դա ուղիղ է, որ Աստված սեր է։ Ուղիղ է, որ Աստծո խոսքը մեզ պատվիրում է, որ մենք էլ նրա նման սիրողներ լինենք եւ պիտի լինենք։ Մեկս մեկ սիրենք, ընկերդ սիրես քո անձիպես, նույնիսկ թշնամիդ սիրես։ Բայց դա չի նշանակում, որ Աստված եւ Աստծո խոսքը մեզ ատելուց բացարձակապես արգելում է։ Կան բաներ, որոնք իրական հավատացյալին անհնար է սիրելի լինել։ Եվ պետք է հավատացյալին այդպիսի բաները խստիվ մերժել։ Ոչ թե միայն մերժել, խստիվ մերժել, ուժգնորեն մերժել։ Ցավոք սրտի, երբ ատելու մասին ենք խոսում, մեր մարդկային միտքը ատելությունից բխած չարության, վնասակար եւ վրեժխնդրության արարքներն է միտք բերում։ Դա ուղիղ է, որ մարդիկ ատելությունից մղված մեղսագործություններ են կատարում, ատելությունից մղված վնաս եւ վտանգ են հառաչեցնում, ահաբեկչություն են անում, նույնիսկ մարդասպանություն ու մինչեւ անգամ ցեղասպանություն են անում, ինչպես արեցին ատելությունից մղված։ Բայց ուշադիր լինենք, որ մենք ատելությունը եւ ատելությունից մղված արարքները, մեղսագործները իրարուց պետք է բաժանենք։ Նույնը չէ։ Ատել չի նշանակում մարդ սպանել, ատել չի նշանակում ուրիշի հանդեպ չարություն անել, ատել չի նշանակում ուրիշի մարդկային նախնական արժանապատվությունը ոտնահար անել, մարդու տեղ չդնել, մարդ չհամարել, անասունի տեղ դնել, անարգել, նրա վրա վտանգ ու վնաս առաջացնել, ոչ, այդ չի նշանակում ատել։ Հավատացյալներիս համար որով է մարդու հանդեպ, որով է կերպով անարգանք, վտանգ, չարագործություն, վնաս, ստորադասություն, նախապաշարում, ահաբեկչություն անելը մեղք է, արգիլված է։ Աստծո խոսքը ոչ թե միայն մեզ արգիլում է այսպիսի պիղծ և չար արարքներ գործելուց, այլ ընդհակառակը մեզ պատվիրում է, որ մենք մեր ընկերոջը ինչ սիրենք մեր անձիպես, և դրանից առավել, որ մենք մեր թշնամուն էլ սիրենք։ Սա ունի իր իմաստը, բացատրությունը, Տերը կամի ուրիշ անգամ սրա մասին կխոսենք, բայց ուզում եմ միայն սրա տարբերություն և հակասությունը ձեր առջևը դնել և ատելությունը ուղիղ բացատրել։ Հիմա որ տարբերությունը իմացանք ատելու և ատելությունից բխած արարքների, նայենք, թե ատել ինչ է նշանակում։ Ատել իր տառացի իմաստով եւ նմանապես իր բնագիր եբրայերեն լեզվով նշանակում է սաստիկ եւ կտրուկ կերպով մերժել, to deny it, to reject it։ Ամբողջովին հակառակ դիրք բռնել։ Այս իմաստով ատել նշանակում է այնինչ, որ ճշմարտության հակառակ է, առանց այլևայլության մերժել, to reject whatever is against the truth without any asking questions. Just reject it right off the bat. Տեսեք, դա ինչ էր, որ Դավիթը ատում է։ Նա ասում է. Ատում եմ նրանց, որ ունայն կրքեր են պաշտում։ Այս նախադասությունով Դավիթը կրապաշտությունը որպես մի ընդունված աստվածապաշտության տարբերակ մերժում է։ Հասկացաք։ Կրապաշտությունը որպես մի ուրիշ աստվածապաշտության տարբերակ մերժում է։
Նրա համար ունային կրքեր պաշտելը երբևիցե ուղիղ աստվածապաշտություն չի նկատվում։ Այլ իրականության մեջ կրքեր պաշտելը Դավիթի համար Աստծուն հայհոյանք, անհնազանդություն, Աստծո խոսքի հակառակություն, Աստծո հանդեպ ըմբոստություն և թշնամություն է նկատվում, դրա համար նա մերժում է, ասում է Ատումը։ Նմանապես Դավիթը այն կրապաշտին, որպես մի այլաձև աստվածապաշտ մերժում է, an alternative godliness rejected. There is no alternative godliness. There is only one kind of godliness, one true godliness. Այն մարդը, որ կրքի առջև է խոնարհվում և կրքին ասում է, դու իմ աստվածն ես, Դավիթը դրան որպես ուղիղ աստվածապաշտ մերժում է, չի ընդունում, որպես ուղիղ աստվածապաշտ։ Աստծուն պաշտող չի համարում, այլ որպես կրապաշտ է համարում։ Ինչ որ այս օրերից շատեր կարծում են, որ նույն Աստծուն են ծառայում տարբեր ձևերով, մեկը իսլամը, մեկը բուդիստը, մեկը անհավատը, մեկը չգիտեմ ինչը, մեկը կով է պաշտում, մեկը օձ է պաշտում, մեկն էլ Հիսուսին է պաշտում, ինչ տարբերություն ունի։ Դավիթը այդ ուղղակի մերժում է, ասա խոսքը դա մերժում է, ասում ես ատում եմ։ Դավիթն ասում է, թե այսպիսի անողը Աստծո համար մերժելի է, Աստծուն ընդունելի չի։ Ասում է, թե Աստծո հանդեպ նա ըմբոստացած է, Աստծո դեմ հակառակված վիճակում է, հակառակ դիրքում է, Աստծո հետ պայքարի մեջ է։ Եվ անհնար է այդպիսի անհատին Աստծո հաճելի, ընդունելի և սիրելի դառնա։ Չի կարող։ Անտրամաբանական է։ Իրականության մեջ այդ վիճակով նա Աստծո թշնամին է։ Աստված թեպետ սեր է, խիստ երկայնամիտ ու համբերող է, շատ ողորմած է, կթառատ է, շնորհալի է, և Աստված իր մեղավոր վիճակից ետ դարձողին ու իր մեղքերը խոստովանողին ու մեկտի թողնողին ողորմում է, փրկում է, արդարացնում է, զորացնում է, հավիտենական կյանք է տալիս Հիսուսի մեջ։ Դա անում է Աստված։ Բայց այն կրապաշտը, որ համառությամբ, կողավերությամբ ունայն կրքին որպես Աստված է պաշտում, Աստված նրա դեմ խստիվ բարկացած վիճակում է։ Եվ այն կրապաշտը Աստծո դեմ թշնամացած վիճակում է։ Եվ այս իմաստով է, որ նա Աստծուն ատելի է։ Պատճառը, որ կրապաշտությունը և կրապաշտը թե Աստծուն և թե ճշմարտապես հավատացյալի համար սաստիկ մերժելի է, այն է, որ Աստված իր խոսքի մեջ մարդ արարածին հստակ կերպով պատվեր է տվել, հասկանալի լեզվով ասել է շատ առաջ, պատվիրանք է տվել, և այդ պատվիրանքին հնազանդություն է պահանջում, այն էլ կատարյալ հնազանդություն։ Դարձրեք ելից գրքին, turn to Exodus, 20-րդ գլխին։ Այս գլխի մեջ տասնաբանյան ենք տեսնում։ Երրորդ համարից Աստված տասնաբանյան կամ տասը պատվիրանները տվավ, և այս տասը պատվիրանները միայն հրեա ազգի համար չեն, սա բոլոր մարդկության համար է։ Աստված բոլոր մարդկանցից այս տասը պատվիրանների կատարյալ հնազանդությունը կպահանջի։ Եթե նրանք Հիսուսի մեջ չեն, որ Հիսուս բոլորը կատարեց, և մենք նրա մեջ կատարած ենք սեպվում, հնազանդ ենք սեպվում, ուղարար ենք սեպվում, ուրեմն Հիսուսից դուրս եղողին Աստված այս բոլոր պահանջները կպահանջի։ Եվ ասում է խոսքի մեջ, եթե մեկը կոտրես, ամենը կոտրեցիր։ Աստծո խոսքին աննազանդը մահով է պատժվում, այն էլ հավիտենական մահով։ So,
This is serious business. Այս 10 պատվիրաններից առաջին երկուսը սրանք են։ Նա այսպես է հրամայում, Ելից 23. Բացի ինձանից, ուրիշ աստվածներ չունենաս, քեզ համար կուրկ չշինես, ոչ վերը երկնքումը, կամ ցածը երկրի վրա, կամ երկրի տակի ջրերում եղած բաների մեկի նմանությունը, դրանց երկրպակություն չանես, դրանց չպաշտես, որովհետև ես քո Յահվե Աստվածը, նախանձոտ Աստված եմ, որ կհատուցանեմ հայրերի անօրենությունը որդիների վրա, մինչև նրանց երրորդ ու չորրորդ ազգը, որ ատում են ինձ, և կողորմեմ նրանց մինչև 1000 ազգ, որ սիրում են ինձ, և իմ պատվիրանքները պահում են։ Դավիթը այս պատվիրանքներից տեղյակ էր։ Դու տեղյակ ես։ Դավիթը Յահվե Աստծուն մոտիկից և ուղիղ կերպով ճանաչում էր։ Նա իմանում էր, որ Աստված ինչ է պահանջում մարդուց։ Նա ծանոթ էր Աստծո խոսքին, և այս խոսքին հնազանդելով է, որ ասում է, թե ես ատում եմ նրանք, ովքեր կուրքեր են պաշտում։ Դավիթի խանդավառությունն է ցույց տալիս Աստծո խոսքի հանդեպ, որքան ժրաճան, որքան խանդավառ, որքան նախանձահույզ էր Դավիթը Աստծո տված խոսքի համեմատ։ Հարց տամ ձեզ. Դու Աստծո խոսքի համամատ, որքան երանդագին ես, how passionate are you regarding God's word, and especially His commandments? Are you taking it serious, or is it just another good suggestion? Դավիթն ասում է, ես այս կրապաշտությունը, այս Աստծո, այս տված խոսքի հակառակ անողին, I can't accept it, I reject it passionately, to the point where մարդկային լեզվով ասում է, ատում եմ, չեմ ընդունում, մերժում եմ, այսպիսի Աստծո հետ վերաբերմունքը ընդունելի չի, ես կրապաշտին, որպես ճշմարիտ Աստծուն, պաշտող չեմ համարում։ Աստված ինքն էլ իր խոսքի մեջ ասում է, թե իր խոսքին և ճշմարտությանը հակառակություն և անազանդություն անողին ատում է։ Did you know God hates as well? Ես չեմ ասում, Աստծո խոսքն ասում։ Դարձրեք առակած, Proverbs, 6:16-ից մինչև 19 համարները, առակաց 6:16-ից 19, կարդում ենք, 6 բան կա, որ Տերն ատում է և 7-ը, սա լեզվավոճ է, սա բանաստեղծական մի ձև է, որ մեր ուշադությունը գրավում է 7-ը բանին, առաջ 6-ն է ասում, հետո միատ էլ ավելացնում է, որ մենք մեր ուշադիր լինենք, it perks us up to understand what are these 7 things. 6 բան կա, որ Տերը ատում է, և 7-ը, որ զզվելի են նրա հոգու առաջին։ Ինչ են? Անպարտավան աչքեր, ստախոս լեզու, անմեղ արյուն թափող ձեռքեր, չար խորհուրդներ հնարող սիրտ, չարության համար վազելու շտապող ոտքեր, ստեր փչող անիրավ վկա, և եղբայրների մեջ կռիվներ ցանող։ It's talking about a person, not just the acts. Այսպիսի բաներ անողին Տերը խստիվ մերժում է, նրան հակառակ է կանգնում։ Դավիթի բարերով, Աստվածաշնչի բարով, նրան ատում է, մերժում է։ Սաղմոս 11:5. Տերը ուղարարին քննում է, ստուգում է, բայց նրա անձը անպարիշտին և անիրավություն սիրողին, ինչ, ատում է,
մերժում է, հակառակ է կանգնում, չի ընդունում։ Զաքարիա 8:17 Այս համարի մեջ մարգարեի բերանով Աստված է ազդարարում, warning է տալիս, և ասում է Զաքարիա 8:17 ամեն մեկդ իր ընկերի չարիքը մի խորեք ձեր սրտերումը, և սուտ երդում մի սիրեք, որովհետև այս ամենը ես ատում եմ, ասում է Յահվեն։ Հակոբոս Ջեյմս 4:4 Աստծո խոսքը ճշմարիտ Աստծուն կրքի հետ փոխողին որպես շնացող է ներկայացնում, as an adulterer. Այդ է նշանակում շնանալ, երբ որ մեկը ամուսնացած է և իր կյանքի ընկերին դավաճանելով նրան փոխարինում է մի ուրիշի հետ, դրան ասում են շնություն, adultery. Նրանք, որ Աստծուն փոխարինում են կրքի հետ, և այս կուրքը կարող է լինել ֆիզիկական կուրք, կարող է լինել մտային երևակայական կուրք, կարող է լինել փիլիսոփայական հասկացողության կուրք, կարող է լինել այս աշխարհի աշխարհահայացքի կուրք, և տարբեր կրքեր։ Հակոբոս 4:4-ի մեջ Աստծո խոսքն ասում է շնացողներ, նրանք, որ Աստծուն փոխարինում են իրենց մտայնությամբ, չգիտեք, որ աշխարհքիս սերը Աստծո դեմ թշնամությունը, if you love the world, it is enmity with God. You are standing to fight with somebody who always wins. Your chances of winning is zero. Արդ ով որ կարողանա աշխարհքի հետ բարեկամ լինել, իր անձը Աստծուն թշնամի է անում. You put yourself in a very bad position when you worship other gods. Հիշեցնեմ, որ այստեղ աշխարհք նշանակում է այնինչ, որ հակաստվածային է. Anything ungodly is the world. Ուրեմն տեսնում ենք, թե Աստված բոլոր իր դեմ հակառակությունները, բոլոր իր խոսքի հանդեպ անհնազանդությունները և դրանց մեջ շարունակողներին խստիվ մերժում է, նրանք Աստծո առջև հակառակության տեղ են գրավել։ Աստծո համար դրանք ըմբոստություն են համարվում, որովե կերպով ընդունելի չի, որովե կերպով արդարացնելի չի, և բացառություն չկա։ Աստվածաշունչը մեզ հավատացյալներիս էլ ուսուցանում է, որ մենք ուշադիր լսեք, չարի և չարության դեմ Աստուծուն դրանց հետ վարվենք, չարի և չարության դեմ Աստծոպես նրանց հետ վարվենք, չարը և չարությունը մերժենք, չարը և չարությունը անհանդուրջ դիրք բռնենք. We are to not compromise evil and sin. Տեսեք, Աստծո խոսքի մեջ այս կետի շուրջ ուղղված ուղիղ պատվերներ կան մեզ համար. Առակած 8:13 Proverbs 8:13 Տիրոջ երկյուղը չարը ատելն է. The fear of the Lord is to hate evil. Հպարտություն և ամպարտավանությունը և չար գնացքը և նենգավոր բերանը ես ատում եմ, ասում Աստված։ Սա նշանակում է, որ այն անձը, որ ինքն իրեն Աստվածավախ է համարում, նա, որ ասում է, թե ես Աստծուց վախենում եմ, Աստծուն պաշտում եմ, Աստծուն սիրում եմ, նա ուղղակի հրահանգ ունի այս իր սիրած Աստծուն, որ չարը և պղծությունը և աշխարհի մեջ եղած բոլոր անիրավությունները, հակաստվածային դրությունները մերժի և խստիվ մերժի, մի խոսքով passionately մերժի, այսինքն ատի։
որովհետև չարը, մեղքը Աստծո դեմ թշնամություն է. Ամոս մարգարեն, Amos, in the minor prophets, Amos, Ամոս մարգարեի 5:15-ի մեջ, 5:15, Աստված մարգարեի բերանով չարություն, բռնություն, նենգություն, ստություն, անիրավություն, ամեն տեսակի անօրինություն եւ անպարիշտություն անող ժողովրդին այսպես է հրամայում եւ այդ ժողովրդին ուղղակի հրաման է տալիս Աստված։ Ասում է նրանց Amos 5:15. Ատեցեք չարությունը եւ սիրեցեք բարին։ Եվ դրան մեջ, այսինքն ձեր դատարանների մեջ, inside your courts, իրավունքը հաստատեցեք, գուցե, նկատի առեք, զորած տերը, the general in chief, սա զինվորական բառ է, սա Աստծո հակառակության պատերազմի ուժն է ցույց տալիս, գուցե, զորած տերը գտա Հովսեփի մնացորդին։ Ատեցեք չարությունը, սիրեցեք բարին։ Սա ուղղակի հրաման է սիրելներ։ Ոչ թե միայն թելադրությունը, հրաման է։ Երկրորդ Տիմոթեոս նամակի երրորդ գլխի երկրորդ համարի մեջ կարդում ենք, թե երկրորդ Տիմոթեոս 3:2, վերջին օրերումը մարդկության չարությունը կսաստկանա։ Եվ ամեն տեսակի մեղքերի եւ անպարոշտությունների շարքին, որ Պողոս Առաքյալը հիշում է այդ համարների մեջ, նաեւ գլինեն մարդիկ, ում կոչում է անբարեսեր, այսինքն բարին չսիրող, եւ ավելի ցանկասեր, քան թե Աստվածասեր. They are lovers of their own passions rather than God. Առաքյալը երիտասարդ Հովիվ Տիմոթեոսին եւ նրա նման մեզանից ամեն մեկիս հրամայում է Աստծո խոսքով, որ մենք նրանցից ետ քաշվենք. You are to avoid them. Passionately reject them. Not reject their persons, reject their worldview. Իրենց մտայնությունը մերժել, նրանց աշխարհահայացքը մերը չանել, նրանց փիլիսոփայությունը մերը չանել, նրանց կյանքի ձևը չհանդուրժել, not to compromise to their lifestyle, նրանց կենցաղավարությունը ընդունելի եւ պատշաճ եւ աստվածային չհամարել, նրանց ասացին ու արածին հավանություն չտալ, նրանց գնացած տեղը չգնալ, նրանց նստած տեղը չնստել, նրանց որպես մի այլակերպ կյանքի ձև չընդունել. Do not accept the alternative lifestyle. God does not have an alternative lifestyle. He does not subscribe an alternative to obedience to his word. There's only one way. Obedience. Ինչու? Որովհետև Աստծո խոսքին անազանդությունը տիրոջ առջև վտանգավոր վիճակի է դնում մարդուս. Խիստ վտանգավոր. Հավիտենական վտանգի առջև է դնում. Դրա համար այսօր ցավոք սրտի մեղքին այլևս մեղք չեն կանչում։ Մեղքին ասում են հիվանդություն, տկարություն, իծնե վիճակ, կամ այլաձև կենցաղավարություն։ Սիրերիներ, մեղքը տկարություն չի, թեպետ տկարությունը կարող է մեղքի առաջնորդել։
Մեղքը հիվանդություն չի, թեպետ հիվանդությունը կարող է մեղքի առաջնորդել։ Մեղքը մի ուրիշ ձևով ապրելու կամեցողություն չի, թեպետ այդ անելը մեղքի առաջնորդի։ Մեղքը Աստծո դեմ ըմբոստություն է։ Մեղքի սահմանումը այս է. Անել այն ինչ, որ Աստված արգելում է և չանել այն ինչ, որ Աստված արտոնում է, կամ հրամայում է. This is the definition of sin. Մեղքը Աստծո դեմ հակառակություն է. Աստծո դեմ պատերազմի հայտարարություն է. Աստծո դեմ տիեզերային դավաճանություն է. It's a cosmic treason. Մեղքը շատ ահավոր դրություն է. Մեղքը Աստծուն բարկացնում է. Դրա համար Աստծուն սիրողները մեղքը ատելու են. With all your being. With everything in your bones. You ought to hate evil and sin. Գիտեք, երկնքի մեջ մի բան չկա. Գիտեք ինչ չկա? Մեղք չկա. Երբ որ մենք մեղքը և չարությունը այսպես խստությամբ մերժենք, մեղքին Աստծո դեմ որպես ըմբոստություն նայենք, այն պահին մենք էլ Աստծո պես մեղավորների հետ չափազանց գտասրտությամբ կսկսենք վարվել. Որովհետև պիտի անդրադառնանք, թե այս խեղճերը զորած տիրոջ դեմ են պայքարում. Զորությունների չիֆ ջեներալի հետ են կռվի մեջ մտել. Եվ նրա ամենակարողության դեմ հակառակվողը անպատճառ կպարտվի. Եվ անզեղջ մեղավորը, եթե չդառնա իր մեղքից, չխոստովանի, տիրոջը չվստահի, Տեր Հիսուսով չզորանա իր կյանքի մեջ, Աստծո հավիտենական բարությունից, գեղեցկությունից, խաղաղությունից, երջանկությունից հավիտենապես կբաժանվի. Եվ նրա սոսկալի դժոխային կյանքին վերջ չի լինել. Այլ դրանից պետք է մենք վախենանք. Դրանից պետք է մղվենք, որպեսզի այդ ինքը իրեն Աստծո հակառակ կանգնողին խղճանք, ողորմենք, գթանք, լահանք նրանց համար. Սո երբ որ կարդում ենք, որ Դավիթն ասում է, ես ատում եմ նրանց, սա չի նշանակում, որ մենք էլ իսլամների նման, այլակրոնների նման, բոլոր նրանք, ովքեր մեզ հետ համաձայն չեն, պիտի սուրը վերցնենք, վիզներ կտրենք. Ոչ, ճիշտ հակառակը. Սա չի նշանակում, որ մենք մեղավոր մարդկանց հետ, որ Աստծո հակառակ են, Աստուն աննազանդ ենք, բան ու գործ չունենք անելու, ես դեռ ճանաչում եմ, ինչ ուզում ես արա, դու մեղավոր ես, ես սուրբ եմ, քո հետ հատ չեմ ուտում, տունս չգաս, մեքենայիս մեջ չնստես, իմ հետ չխոսաս, ընկերս չլինես, իմեյլ չանես, տեքստ չանես ինձ. Նո, ճիշտ հակառակը. Հազար անգամ ոչ. Մենք պատվիրված ենք չարությունը և մեղքը մերժել, ատել, իսկ չարագործներին, նույնիսկ մեր թշնամիներին, մեզ հակառակորդներին չակերտյալ սիրել. Ոչ թե գնալ նրանց գրկել համբուրել. Այդ չի նշանակում. Այլ նշանակում է նրանց խղճալ, ողորմել, հասկանալ, որ նրանք ինչպիսի ահավոր վիճակի մեջ են, և այդ ահավոր բնությունից է, որ այս ահավոր վիճակի մեջ են, ու ես այստեղ ազատված եմ այդ նույն բնությունից իմ ազատարարի կողմով, ուրեմն ես նրանց պետք է բարի լուրը հասցնեմ, արմատային solution պիտտամ, արմատային լուծում պիտտամ նրան։ Նրանց սիրել նշանակում է ճշմարտությունը հայտարարել, հրճակել, ճշմարտության առաջնորդել, մեղքից նրանց խավարած մտքին, պայքարի մեջ բռնված մտքին, Աստծո խոսքի ազատարար ճշմարտության լույսը ավետել,
Նրանց փուչ անիմաստ աշխարհային մտաբանությունները, լոգիկը, մտայնությունը Աստծո խոսքի սրի տակ քար ու քանդանել, որ տեսնեն իրենց խապկանքը, որ կուլ են տվել։ Գիտեք, երբ որ ձուկը բռնում են, ձուկը խապվում է, որ բռնվում է, ձուկը չխապվի, չի բռնվի։ Ձուկը կարծում է, որ այդ որդը, որ պլպլում է ջրի մեջ, համով կերակուր է, համով է, բայց մեկ երկվարկյանի համար, դրա ետև մա շատ սուր թակարդ կա։ Այդ սուր թակարդը մտնում է ձկան բերանը ու քաշում է դուրս։ Այսօր շատեր այդ թակարդի մեջ են, այդ հուքի մեջ են, աշխարհը իրենց հուք է արել ու չեն կարողանում ազատվեն։ Մեզ ազատողը Տեր Հիսուսն է, մեղքի կապանքից, մեղքի թակարդից, մեղքի սուտ և փուչ և անիմաստ խոստումներից, որ ոչ մեկը չեն իրականանում։ Մենք այս անելով, մենք նրանց կրապաշտությունը չենք միանում, մենք չենք միանում մեղավորի հետ, որ նրա հետ մեղավոր գործեր անենք, որպեսզի նրան մեզ հավատալ տանք, ոչ երբեք։ Մենք նրանց նման չենք մտածում, մենք նրանց նման չենք խոսում, մենք նրանց խոսելակերպը չենք ընդօրինակում, նրանց արարքներին չենք հանդուրժում, բայց որպես Քրիստոսի ճահակիրներ, որպես Քրիստոսի անուշբույր, որպես Քրիստոսի լուսավորվածներ, նրանց վրա գթալով, իրենց կորսված վիճակի ահավորությունը հասկանալով, նրանց խավարած սրտերի կուրությունը Քրիստոսի ավետարանի լույսով լուսավորելու ենք, որպեսզի այդ խեղճը իր խեղճությունից ազատվի։ Մենք չենք ազատողը, մենք ազատության առաջնորդ ենք, մենք պիտի մեղավորներին սիրենք դեպի Հիսուս, ոչ թե ծեծելով նրանց բան հասկանանք, ծեծելով բան չեն հասկանում ժողովուրդը։ Նույն պահին մենք պետք է աղաչենք, պիտի խնդրենք, պիտի ողորմություն խնդրենք Աստված Սուրբ Հոգուց, որ այդ խեղճի հոգին վերստին ծնի։ Եթե տկարություն ունի, տկարությունը զորացնի։ Եվ երբ որ Աստծո հոգին նրան վերստին ծնի, նա էլ իմ ու քո նման կհավատա, կփրկվի, մեղքից կազատվի։ Եվ վստահեցնեմ ձեզ, Աստվածաշունչն ասում է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի արյունը մեզ սրբում է ամեն մեղքից։ Ինչ մեղք ես գործում, I don't know։ Սուտ ես ասում, գողություն ես անում, չիթ ես անում, սեքչուալ մեղքի մեջ ես, I don't know, it doesn't matter. Regardless of your sin, դու կարող ես ազատվել։ Մնում է քեզ հավատալ, հնազանդել, դարձի գալ, չանել այն ինչ, որ անում ես, չվարվել այնպես, ինչպես վարվում ես, անձդ քննես Աստծո խոսքի համաձայն և տեսնես և խոնարհվես, ասես ով Տեր, ես օգնության կարիք ունեմ, I don't know where to go, go talk to a pastor, գնա խոսիր հովիվի հետ, հոգևոր եղբոր հետ, մեկին, որ վստահում ես, բացիր անձը Դավիթի նման, ասա, ես խեղճիս դու ողորմեցիր, որտև խեղճ վիճակի մեջ ես, you have to accept it, you're in a miserable condition, if that's the condition. Հիմա այս բոլորը հասկանալով, դու քեզ քննիր, թե դու մեղքի հետ ինչպես ես վարվում, How do you approach? How do you deal with it? Ատում ես մեղքը չարությունը, թե ոչ խաղում ես մեղքի հետ։ Ընկերներս այսպես են, ու մենք էլ ուրեմն պիտի, who cares ընկերները ինչպես են։ Գիտեք Հովսեփը ինչպեսի վիճակում էր ապրում։ Եգիպտոսի մեջ, անաստվածության մեջ, ամեն օր պալատի մեջ թագուհին նրան ասում էր, արի հետս գնանք անկողին, ամեն օր, և ոչ ոչ չկար տան մեջ։ Ինչ անի Հովսեփը, ինչպես մեղանչեմ Աստծոս առջև, can you do that, or you would give in, բաբա այդանք ես կնիքից ասացենք, բաբա, մերժում ես, ատում ես չարը, մեղքը, որ խաղում ես մեղքի հետ,
վստահեցնեմ քեզ, մեղքի հետ խաղաց կայրվես։ Աստծո խոսքն ասում է, չի կարելի կրակը ծոցը տնես եւ ճայրվես։ Կրակի հետ խաղանողը կվարվի։ Միգուցե որոշ չափով համաձայն ես դրանց հետ։ Միգուցե որոշ չափով հանդուրժում ես իրանց։ No. Never compromise with sin. Never. Ինչու՞, որովհետև չարը եւ մեղքը շատ երես առած են։ Սատանային մի սանտիմետր 10 մետր կառնի քեզանից։ Մի անգամ ասես օքե, 10 անգամ կգնես այդ մեղքի մեջ։ Don't try it. Հավատացյալներ, դուք այսպիսի մեղավորների հետ ինչպես եք վարվում։ Արդյոք գթում եք նրանց, խղճում եք նրանց վրա։ Նրանց հանդեպ գթասիրտ եք, բեռնավորված եք։ Կոտրվում է ձեր սիրտը, երբ որ տեսնում եք ձեր սիրելիները մեղքի մեջ են ապրում, աշխարհի կյանք արել են իրանց կյանքը, եւ դեպի դժոխք են վազում։ What do you do with them? Ինչ ուզում ա տողանի մեծ երեխայա։ No, ինչ ուզում ա տողանի։ But you were perkvelas. Դեր քեզ ողորմեց։ Չես ուզում իրան ասես, թե ինչպես կարելի է այդ մեղքից ազատվել։ Don't you love him enough? Նրանց հավիտոնական կորուստը քեզ չի լացացնում, չի ցավեցնում, չի բեռնավորում։ 6-րդ համարի մեջ Դավիթն ասում է, թե այսպիսի կրապաշտ ու հոգով խավարած մարդիկ, ովքեր Աստծուն հակառակ են վստահելի չեն։ Did you know that? Եթե որ մեկը Աստծո խոսքի հանդեպ աննազանդ է, վստահելի չի կարող լինել։ Ինչու՞, որովհետև նրա չաստվածը, նրա կուրքը, նրա փիլիսոփայությունը վստահելի չի։ Դրանք պարզապես կուրք են, անկարող են, անբան են, մունջ են, խուլ են, համր են, ազդեցիկ չեն, կյանքի դժվարությունների մեջ օգնական չեն, սուտ ու փուչ ու դատարկ փիլիսոփայություններ են, զգացումներ եւ չար հագեցումներ եւ լիրբ հագեցումներ խոստացող բաներ են։ Դրանց վրա հույս տնողը երբեք երջանկություն չի ունենալ։ Դրանց վրա հույս տնողը երբեք կյանքում բավարարություն չի զգալ։ Երբեք կյանքի իմաստը չի գտնել։ Ընտակառակը այսպիսի փուչ անիմաստ բաների վրա հույս տնողը շարունակ իր ընկերներից հուսախապ կապրի։ Շարունակ իր աշխարհայացքը իրեն կհուսախապի եւ կդավաճանի։ Շարունակ ապերջանիկ եւ տխուր կյանք կապրի։ No wonder I saw յերիտասարդներից շատերը depression-ի մեջ են։ Why? Որովհետեւ սուտ բանի են հավատացել։ Աշխարհի սուտը որպես ճշմարտություն կուլ են տվել եւ կարծում են այդ է ճշմարտությունը։ No! Այդ չի ճշմարտությունը։ Ճշմարտությունը Աստծո խոսքի մեջ է։ Եթե դու կարիք ունես Աստծո խոսքը սերտես, լսես, հավատաս, հնազանդես, ապրես, you need to obey God's word։ Լեցուն է առակացը կարդատես ինչ ասում։ Իմ Աստության խոսքի պտուղը ինչ է։ Դավիթն ասում է, ես, բայց չնակում են նրանց նման, ես չեմ անում։ Ես նրանց մտայնությանը չեմ հետևում։ Ես այս աշխարհի տված սուտ ու փուչ խոստումներին, ձևին, ապրելակերպին, lifestyle-ին, իրանց ասածին չեմ հավատում, չեմ ընդունում, մերժում եմ, բայց մի ուրիշ բան եմ անում։ What do you do, David? Ասեմ քեզ ինչ եմ անում։ Ես Յահվեին եմ հուսացած։ Ես հույսս դրել եմ I am that I am։ Խոսք տվող եւ խոսք պահող Աստծուն։ Այն ամենապ գետին, այն հավիտենից անփոփոխ, ամենակարող, ամենազոր, ամենուրեք Աստծուն, որ ուխտ է անում եւ ուխտ է պահում, երբ քեզ ասում է, ես քեզ փրկել եմ, քեզ հավիտենապես փրկել եմ։ That's kind of God we worship։ Երբ ասում է ինձ վստահի եւ ես քեզ կբարձրացնեմ, կբարձրացնի։
ժամանակին։ Դու պիտի Աստծուն վստահես։ Պատճառը, որ այսօր մարդիկ մեղքի մեջ են ընկնում, որտեվ իրենք իրենց են վստահում, չեն ուզում Աստծուն վստահեն, չեն էլ կարող վստահեն։ Բայց եթե մենք Աստծուն վստահենք, մեր կյանքը իմաստ կստանա, ապա հով կապրենք, Աստծո հետ բարեկամացած, որդեգրված վիճակով կապրենք։ Դավիթի նման կարող ես ասել, ինչ որ կարդում ենք 7-րդ համարի մեջ. Կցնծամ և ուրախ կլինեմ քո ողորմությունովը, որ իմ խեղճությունը տեսար և իմ անձի նեղությունը ճանաչեցիր և ինձ թշնամու ձեռքը չմատնեցիր, այլ իմ ոտները լայնարձակ տեղ կանգնեցիր։ Դավիթը իր ուրախությունը ցնծությունը Աստծո էության վրա է հիմնում, նրա արարքների վրա է հիմնում։ Նախ ցնծում է, որտև Աստված նրա դժվար, ցավալի, նեղ, խեղճ վիճակը ճանաչեց, տեսավ, գիտեր, անշուշտ է գիտեր, ոչ թե միայն գիտեր, կարգել էր այդպես։ Սա նշանակում է, որ Դավիթ Աստծո ամենագիտության հիման վրա ուրախանում է, վստահում է, հույս է տնում, որտև նեղության պահին ասում է, թե Աստված իմ վիճակից տեղյակ էր, by the way, ես չգիտեմ, դու ինչպեսի վիճակից ես անցնում հիմա, բայց ինչ էլ որ քո վիճակը դե, այդպես չի, որ Աստված լուր չունի, այդպես չի, որ Աստված քեզ մոռացել է, այդպես չի, որ Աստված քեզ երեսի վրա է թողել, ինչ ուզում ես արա, ուրիշի հետ է զբաղված, take a number and be seated, I'll get back with you, that's not how it is. God is interested and he is aware and he knows and he has ordained things to be the way it is. Աստված տեսնում է քո ամեն մեկ խորհուրդդ, ամեն մեկ բառդ, ամեն մեկ մտածածդ, իր առաջը բաց նամակի պես ես, բան չունես ծածկելու Աստծո, չես էլ կարող ծածկես։ Therefore, դու պիտի վստահ լինես, որ Աստված քեզ ճանաչում է, Աստված գիտի քեզ, քո ներսը դու դուրսը ճանաչում է, ինքն է քեզ ստեղծել, ինքը քեզ ստեղծել է, իր ձեռի գործն ես։ Քո ամեն մեկ սելյուլիտ լուր ունի, ամեն մի գոլուբուլիտ լուր ունի։ Աստված ամենագետ է։ Քո բան ու գործը այսպիսի Աստծու հետ է։ You're dealing with this kind of a God. He's all-knowing, omniscient. Աստված որևէ նոր բան չի սովորում։ Աստված որևէ եղելություն ու որևէ պարագայի չի զարմանում։ Ես ասում, ոյ, դուսար ինչ եղավ։ Ամա, ես չէ, ապա, հիմա սրան ինչ պետի անենք հիմա։ Օքեյ, հրեշտակապետ, արի, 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 շուտ արա, շուտ արա, դեսպես ինչ եղավ, կնա, կնա սրան։ That's not how God works. Այդ մենք ենք, որ այդպես ենք react անում, 911 ենք կանչում, չեմ ինչ ենք անում։ Աստված երբեք բանից չի զարմանում։ Աստված երբեք անակնկալ դրության մեջ չի մտնում։ He's never surprised. Աստված ոչ թե միայն ամենագետ է, այլ նա գերիշխան է, բոլոր բաները, որ տեղի են ունենում, իր հրովարտակի համաձայն են, իր համակատարության մեջ է կատարվում, ու նրա հրովարտակից դուրս որևէ բան չի կատարվում. That's kind of a God we want to worship. Այսպիսի Աստծուն կարող ես հույս դնել, ոչ թե Հոլիվուդի ասած պարապտակար բաներ, որ ասում են մեզ. Ուրեմն, անկախ թե մենք ինչպիսի վիճակից ենք անցնում, regardless of your condition, կարող ենք մեր վշտերով անգամ, մեր մեղքերով անգամ, մեր դժվարություններով անգամ գալ ընկնել այս Աստծո ոտերի առաջին և ասել, ով Տեր, ես հույսս դնում եմ քո վրա, ես չեմ կարող ինքս ինձ փրկեմ, I need you. Այն ժամանակ, երբ որ Աստված քեզ վեր բարձրացնի, քո ոտերը լայն տեղ հաստատի, դու իրական կուրախանաս, իրապես կցնծաս, իրապես կբավարարվես, իրապես կյանքից հաճույք կտանես, իրապես կծառայես այն նպատակին, որի համար Աստված այդ եզակի կերպով քեզ ստեղծել է դրա համար, թե ոչ, you'll miss the point. Հարց տամ քեզ, կարող ես դու էլ Դավիթի նման ասել, թե ես էլ Աստծո ողորմությունով ուրախ եմ։ Դու հավատում ես
Արդյոք դու գիտես, որ Աստված քո ամեն մի պարագայից լուր ունի տեղյակ է։ Դու գիտես, որ այս ամենաիմաստուն, ամենաբարի Աստվածը բոլոր պարագաները այնպես է կարգել, որ դու այսօր այստեղ լինեիր եւ այս պատգամը լսեիր։ Did you know that? This is not because you were such a good person you decided to come to church. No. Although you may be a very good person. Բայց այս Աստծո համակատարությունն է, Աստծո ողորմությունն է, նրա նախախնամքն է, որ ամեն բան գործակից է անում դեպի բարին, նրանց համար, որ Աստծուն սիրում են։ Ուստի մնում է, որ դու նրա ողորմությանը վստահես, անգլերեն ասում է his loving kindness, ամրակուր սերը, steadfast love, որ չի շարժվում, չի երերում, այսօր կա վաղը չկա, ոչ այդպես չի, ամրակուր է, պինդ է, steadfast է այդ սերը, որ Աստված ունի։ Երկրորդ պատճառը, որ Դավիթը ուրախանում է եւ ցնցում է, այն է, որ ոչ թե միայն Աստծո ստորոգելիներին է վստահում, այլ Աստծո արածին է վստահում։ Ասում է՝ դու ինձ թշնամու ձեռքը չմատնեցիր, այլ իմ ոտները լայնարձակ տեղ կանգնեցրեցիր։ Սա հավատացյալի համար Աստծո խնամարար, ազատարար, փրկարար, հոգատար արարքներն է ցույց տալիս։ Աստված իր զավակներին միշտ հոգ է տանում, խնամք է անում, երբեք մեզ մեր թշնամու ձեռքը չի մատնում։ Մեր ամենամեծ թշնամին ով է? Սատանան, չարը, երկրորդը, մեր եսը, երրորդը, մեր անաստված համակարգը։ Երբեք Աստված մեզ մեր թշնամու ձեռքը չի մատնել, թեպետ թշնամին կջանա մեր վրա հարձակվել, մեր ուրախությունը կողանալ, մեր փրկության վստահությունը ձեռքից տալ մեզ։ Բայց երբեք Աստծո ձեռից ոչ մեկից չի կարող խլել, Տերն ինքն ասեց. Բոլոր նրանց, ով Հայրը ինձ տվել է, իմ ձեռքից չեն խլել, չեն, ոչ ոք չի կարող հափշտակել։ Աստված այս կյանքի ընթացքում, անկախ թե ինչպիսի կյանքից ենք անցնում, իր նախախնամքը, his providence, երկարում է բոլորիս վրա։ It's amazing, God's providence. Երբեմն այդ providence-ի մեջ կան դժվար պահեր, երբեմն լինում են պարագաներ, որ կարծես թե հակառակ է աշխատում, but that's again in God's providence. We have to rest in God's providence. Որովհետև, ինչպես ասեցի, Ռոմեացիների մեջ կարդում ենք, Աստված բոլոր բաները իրեն սիրողների համար դեպի բարի գործակից է դարձնում, բոլոր բաները։ Սաղմոս 23-ի մեջ կարդում ենք, թե այս մեր բարի հովիվը Յահվե Տերը մեզ առաջնորդում է, ու նույնիսկ եթե մահվան շուքի ծորի մեջ էլ պտտվենք, չարիցը չենք վախենալ։ Ինչու? Որովհետև դու ինձ հետ ես, ասում է Տեր, քո գավազանն ու ցուպը ինձ մխիթարում են, առաջնորդում են, զորակցում են։ Այստեղ Դավիթն ասում է, իմ ոտները լայն տեղ ես կանգնեցրել, այսինքն իմ առջևս ճանապարհ ես բացել, ինձ հնարավորություն ես տալիս, որ ես կարողանամ վազվզեմ, ցած կրտեմ, ուրախ լինեմ, հանգիստ լինեմ, ինձ անտեր, անճար, անել ու անմխիթար չես թողնում։ Ոմանք կարծում են, որ եթե կան հավատացյալ լինեն, Աստծուն վստահեն, շատ բաներից կզրկվեն, շատ աշխարհի հաճույքները չեն ունենալ։ That's the lie of a Satan. Սատանայի սուտն է դա, դժողքի ամենախոր անկյուններից դուրս եկած ամենամեծ սուտն է։ Աստծո խոսքն ասում է, քո երեսի առաջին շատ հաճություններ կան, there's lots of fun before face of God. A lot. Christian life is a life of fun, real fun. Մնայուն ֆան, հասկացած իմաստալի հաճույք, այն հաճույքը, որի համար Աստված մեզ ստեղծել է ապրել, հաճենալով տիրոջմով։ Երբեք Աստված մեզ չի տալ, որ մենք թշնամու ձեռքը ընկնենք, որովհետև քրիստոնյա ենք եղել, կամ դժվար կյանք ապրենք, կամ անմխիթար, անբավարար կյանքեր ապրենք, երբեք։
Աստված իր զավակներին հոգ է տանում, իր աչքի բիբի պես սիրում է, թեպետ դժվարություններից կանցնենք, այո, Տերն ասես դժվարություններ կունենակ, բայց քաչասի տեղեք, ես աշխարհին հաղթել։ Սաղմոս 34:17-ից կարդում ենք, թե ուղարարները աղաղակում են, Տերը լսում է նրանց և իրենց ամեն նեղություններից փրկում է։ This is God's providence. Տերը մոտիկ է սրտով կոտրվածներին, փրկում է հոգով փշրվածներին։ Ուղարարի նեղությունները շատ են, բայց Տերը այն ամենից փրկում է նրան։ Տերը պահում է նրա ոսկորները, որ դրանցից մեկն էլ չկոտրվի։ 22-րդ համարի մեջ Տերը փրկում է իր ծառաների անձը, բոլոր նրան հուսացողները չեն դատապարտվել։ That's the amazing truth. Բայց եթե Աստծուն չհուսաս, կդատապարտվես, աշխարհի հետ կդատապարտվես, որպես մեղավոր կդատապարտվես, որպես Աստծուն ատելի կդատապարտվես, որպես Աստծու թշնամի կդատապարտվես, և այդ դատապարտության պատիժ կգրես։ Հարստանք ես, կյանքիդ մեջ Աստծո նախախնամքը զգում ես, տեսնում ես Աստծու ձեռքը, քո կյանքիդ մեջ, առօրյայիդ մեջ, տեսնում ես, թե Աստված ինչպես քեզ խնամում է, հոգ է տանում, բոլոր կարիքներդ տալիս է, ֆիզիկական կարիքդ, ուսումնական կարիքդ, մարմնական կարիքդ, հոգևոր կարիքդ, զգացական կարիքդ, անդադարում ես, որ դու տիրոջ տվածները ամեն օր վայելում ես, դրա համար ուրախանում ես, ցնցում ես, Աստծուն փառք տալիս ես, հնազանդում ես տիրոջը, թե ոչ ամեն մի քանի շունչ առնելու տրտնջում ես, շարունակ ախուխ ես ապրում, այս չունեմ, այն չունեմ, նրան նման եմ ուզում լինեմ, այ նրան նման եմ ուզում լինեմ, ես էլ ուզում դրան նման լինեմ։ Մենք հավատացյալներս ամեն օր ցնցալու ենք, ամեն օր ուրախանալու ենք, որովհետև ամեն օր իր օրվա նեղության հետ նույնիսկ Աստված մեզ համար ազատության դուր էլ պատրաստվում է, որ մեր կարողությունից ավելի չփորձվենք։ Այդ ասում Աստծո խոսքը մեզ։ Հիշում եք այն գործկառակելոցի 3-րդ գլխի մեջ, երբ որ Պետրոսն ու Հովանեսը գեղեցիկ Աստված դուռի առաջին այն կաղ մարդուն ոտքի հանեցին, ինչ ասեցին։ Ասեմ ձեզ ինչ ասեցին, գործկառակելոցի մեջ գրված է, 3-րդ գլխի 6-րդ համարից, Պետրոսը նրան ասեց, արծաթ ոսկի չունեմ, բայց ինչ որ ունեմ այն կտամ, Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունովը վեր կաց և մանեք, և աջ ձեռքիցը բռնեց, վեր կացրեց նրան, և շուտով հաստատվեցին նրա սրունքը և բարձքը, վեր թռավ այդ մարդը, կանգնեց, ման էր գալիս, և նրանց հետ մտավ տաճարը և վազ էր տալիս, վազ տալով, Աստծուն օրհնելով։ Can you believe it? Մարդուն վեր կացրեցին, կաղ էր, տարիներով չէր քայլել, երբ որ կաղությունից ազատվեց, հիմա վազվզում է տաճարի մեջ, երեխի նման։ Այդ է ասում Դավիթը, իմ ոտերս նայն տեղ դրիր, որ կարողանամ վազվզեմ։ Հարստամ քեզ, դու քո կյանքիդ մեջ ուրախությունից վազվզում ես, թե ոչ տխրությունից մտել ես անկյունը և կրյայի պես քո կաղապարի մեջ ես։ Մեղքը այդ անում ես, կապում է մեզ, Աստված մեզ ազատում է։ Վազում ես, ուրախ ես, ցնցում ես, թե ոչ Աստծու դեմ պայքարում ես։ Խորհուրդ կտան, որ Աստծու դեմ չպայքարես, այլ խոնարհվես։ Կաստիրոջ առաջին ասես, ովքեր, ես ուզում եմ քո առաջին վազեմ, ուզում եմ քեզ վստահեմ, օգնիր ինձ, աղոթենք։ Եթե Աստծո խոսքը քո սրտիդ խոսեց, և այս հայելի մեջ, նայելով, դու քեզ տեսար, տեսնում ես, որ դու պայքարում ես Աստծո դեմ, միգուցե մեղք ունես կյանքիդ մեջ, և գիտես, որ մեղք ես գործում, ու սիրում ես այդ մեղքը, չես ուզում ձերբ ազատվել, միգուցե վախենում ես, որ եթե մարդիկ իմանան, որ դու մեղք ես գործում, քեզ վատ աչքով պիտի նայեն,
բա ինչ կասեն նրանք, որ քեզ ճանաչում են որպես բարի անձնավորություն։ Ես էլ էի այդպես զգում։ Այն պահին, երբ որ Տերոջ Հոգին ինձ կանչեց, որ իրեն վստահեմ, մտածեցի ավելի լավ է Աստված իմ մասին լավ բաներ մտածի, քան թե մարդիկ։ Խորհուրդ կտամ, որ Աստծո մասին մտածես, քո դիրքդ Աստծո դեմ ուղիղ տեսնես, արդյոք դու Աստծուն հնազանդ, համաձայն, արդարացված վիճակում ես, թե ոչ Աստծուն հակառակող ես, պայքարող ես։ Եթե Աստծո դեմ պայքարում ես, լավ լուրը այն է, որ այդ պայքարից քեզ ազատող Տեր Հիսուսը ինքը այդ պայքարը կրեց խաչի վրա, որ դու չկրես։ Տեր Հիսուս մեր նման մեղավորների համար մեռավ։ Խաչի վրա մեր մեղքերի պատիժը ինքը կրեց, որ երբ մենք նրան վստահենք, նրան խոստովանենք մեր մեղքերը, ասենք, ով Տեր, ես մեղավոր եմ, ներիր ինձ, ես մեղք եմ գործում, ես կարիք ունեմ ազատվել, ներիր ինձ, օգնիր ինձ, փրկիր իմ հոգիս, ոտերս լայն տեղ դիր, որ վազեմ, որ քեզ հույս դրած ուրախանամ քեզ մով, երբ այսպես աղոթես, աղաչես, խնդրես, Տերը քեզ կներիք ու հավատքիդ իման վրա, երբ որ վստահես Հիսուսին, դու ներված կլինես, Տերը քո մեջիցդ այդ բոլոր մեղքի անեծ կգհանի, եւ այն պահին քեզ մնում է հնազանդել օրեոր, բայց այդ սկսվում է այս հավատքի քայլից։ Եթե մինչև հիմա այդ քայլը չես արել, քեզ հորդորում եմ, հրամայում եմ Տերոջ անունով, որ հենց հիմա Տերոջ առջև փշրվես, կոտրվես, բանաս քո սիրտդ, եթե պետք է լաց, դրանց, that's okay, եթե պետք է արդյունք թափես, արդյունք թափիր, it's okay, խոստովանիր մեղքերդ Տերոջ առջև, ասա, ով Տեր, դու մեղավորին ատում ես, ես չեմ ուզում, որ դու ինձ ատես, դու մեղավորին մերժում ես, չարությունը քո առջևը զզվելի է, բայց դու սիրող Աստված ես, ողորմած ես, կթառած ես, լսեցի, որ եթե խոստովանեմ, ինձ կներես, եթե հավատամ, ինձ կարդարացնես, ներիր ինձ մեղավորիս։ Երբ հավատքով աղոթես, Տիրոջը վստահես, դարձիկաս, փոխես քո ճանապարհդ աշխարհի ճանապարհից դեպի Տիրոջ ճանապարհը, այն ժամանակ Աստծո խոսքն ասում է, որ ողորմություն կգտնես, կփրկվես մի խոսքով, աղոթիր։ Հետո, եթե պետք ունես խոսել մեկի հետ, մոտեցիր հովիվին, հոգևոր եղբոր, քրոջ, ուղություն հարցրու, հիմա ինչ անեմ, քեզ կբացատրենք, խոսքը պետք կարդաս, հնազանդություն պետք անես, Աստծուն սիրելով նրան պետք սերտես, սովորես, Տիրոջ փառքի համար գործածվես և Տիրոջը փառք բերող անձնավորություն լինես, կյանքդ իմաստ կստանա, ուղություն կստանա, հավիտենական կյանք կունենաս, Տիրոջ ձեռքերի մեջ ապահով կմնաս։ Երկնավոր Հայր, թեպետ դու մեղքը ատում ես, շատ զորավոր կերպով, խստիվ կերպով անզեղջ մեղավորին պատժում ես, Տեր, քո արտար սրբություն դե ցույց տալիս, բայց դու նույն պահին ողորմած Տեր ես, կթառատ ես, փրկում ես դարձողին, Տեր Հիսուսին վստահողին դու ազատում ես, ով Տեր, ով Սուրբ Օգի Տեր։
աղաչում եմ քեզանից, որ դու այս խոսքդ ազդեցիկ դարձնես այն բոլորի սրտի մեջ, ովքեր այսօր անդրադարձան, որ Աստված մեղքը, չարությունը և անդարձ մեղավորին ատում է։ Ովքեր խնդրում եմ, որ սերդ ողորմես, սերդ տեղաս, և նրանց քո սիրույթ արժանի անես, քո հրաշալի վերստին ծննդյամբդ նրանց սիրոտ առարկաները դարձնես, և քո սերդ նրանք փորձառապար գտնեն, փրկվեն, ազատվեն իրենց մեղքերից, ազատվեն պայքարից, ազատվեն մեղքի կապանքից, աշխարհի ստից ու փչից, Տեր Աստված, քո ձեռքերիդ եմ հանձնում։ Դու ես փրկող, ողորմես, փրկես, եթե դու փառավորվես։ Ամեն։